Սիրելի հայրենակիցներ, այսօր առավոտվանից մենք սկսել ենք անազանցյան բողոքի ակցիաները և մեր առջև դրված խնդիրը կրկին ամբողջությամբ կատարել ենք, չնայած ոստիկանության կողմից ձեռնարկված բիրտ ուժի կիրառմանը և ապօրինություններին, այդքան ճնշումներից, հալածանքներից, բերման ենթարկելուց հետո միաց ձեր շուրջը նայեք, մենք գնալով ավելանում ենք, հզորանում ենք, ուժեղանում ենք, կեցեք բոլորդ! Սիրելի հայրենակիցներ, շատ հետաքրքիր բան այսօր տեղի ունեցավ, որին ուզում եմ արձագանքել։ Այսօրվա համատարած բռնությունների ֆոնին հայտարարությամբ հանդես է եկել Միացյալ Նահանգների դեսպան Լին Թրեյսին։ Ինչ է ասել հարգարժան դեսպանը։ Դեսպանը ասել է. Մենք հանձնարարում ենք օգնել հայ ժողովրդին կառուցելու այնպիսի ապագա, որի հիմքում ընդհանուր ժողովրդավարական արժեքներն են ու այն ճանապարհը, որ հայ ժողովուրդը ընտրեց 2018 թվականին և վերաստատեց 2021 թվականի ընտրություններին։ Սիրելի հայրենակիցներ, հարգարժան դեսպան, ես խոր ափսոսանք եմ հայտնում ձեր այսօրվա հայտարարության առնչությամբ։ 2018 թվականին հայ ժողովուրդը գնաց լավ կյանքի սուրտ խոստումների հետևից, ոչ թե Արցախի կորստի ու արյունալի պատերազմի։ Գնաց ավելի ժողովրդավար պետություն ստեղծելու հետևից, ոչ թե բռնապետություն հաստատելու և ժողովրդավարությունը բռնապարելու հետևից։ Իսկ ինչ վերաբերվում է 2021 թվականի ընտրություններին, չնայած այդ խայտառակ ընտրություններին, այդ ընտրություններին հիշեցնում եմ քեզ, հարգելի դեսպան, հայ ժողովուրդը Նիկոլին Արցախը զիջելու և առհասարակ երկիրը նոր զիջումների տանելու մանդատ չի տվել։ Եթե որոշ շրջանակներ կարծում են, որ հայ ժողովուրդը դառնալու է նրանց շահերի սպասարկում, շահերի մանրադրամը խորապես սխալվում են, հայ ժողովուրդը հիմա այս հրապարակում է հենց դա կանխելու համար։ Սա իշխանության պայքար չէ, սա Հայաստանի ինքնիշխանության համար պայքար է։ Եվ որևէ մեկը չփորձի ժողովրդավարությունը հակադրել անվտանգության հետ։ Առիթից օգտվելով, մեկ անգամ ևս վերաստատում եմ, որ Ռուսաստանը մեր ռազմավարական դաշտակիցն է։ Իսկ Միացյալ Նահանգները և Եվրոմիության երկրները մեր կարևոր գործընկերները։ Ի տարբերություն Նիկոլի, մենք Մոսկվայում չենք բամպասում ամերիկացիներից և եվրոպացիներից, իսկ Վաշինգտոնում և Բրյուսելում Մոսկվայից։ Մենք շատ հստակ ձևակերպել ենք մեր օրակարգը և պատկերացնում ենք լիարժեք համագործակցություն։ Կրկին դիմում եմ հարգարժան դեսպանին, միջազգային կազմակերպություններին, ներկայացուցիչներին, վերջ տվեք երկակի ստանդարտներին։ Դուք լրել եք, երբ որ օրվա իշխանությունը շրջափակում էր դատարանները, դուք լրում եք տասնյակ քաղ բանտարկյալների դեպքում, դուք այսօր լրում եք
երբ որ ոստիկանությունը ժողովրդին նկատմամբ կիրառում է բռնի եւ անհամաչափ ուժ։ Դուք ձեր լրությամբ նպաստում եք, որպեսզի Հայաստանում լինի բռնապետություն։ Նաև ասեմ, որ այս եւ մնացած բոլոր թեմաներով պատրաստ ենք հանդիպել Հայաստանում հավատարմագրված դիվանագետների հետ եւ շատ ավելի մանրամասն ներկայացնենք այն պատկերը, որ գոյություն ունի։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք դիմադրության շարժման անունից նամակ ենք ուղարկել նաև Լիտվայի նախագահին, որը վաղը պատրաստում է ժամանել Հայաստան։ Շատ հստակ փոխանցել ենք, որ Նիկոլը չի արտահայտում հայ ժողովրդի կամքը եւ նա այլևս լեգիտիմ չէ։ Նաև փոխանցել ենք, որ Նիկոլը ամեն ինչ անելու է այդ հանդիպումները ծառայեցնել իր լեգիտիմությունը ցույց տալու համար։ Մենք նաև մեր ցանկությունն ենք հայտնել Լիտվայի նախագահի հետ հանդիպելու, իրական պատկերը ներկայացնելու եւ ցույց տալու, որ Նիկոլը չունի մանդատ մեր ժողովրդի կողմից։